Պարոն նախագահ, թեև առիթ ունեցել եք հարցերի պատասխանել, այդուհանդերձ մենք մինչ գալիս ենք այստեղ դատական նիստերի, պարզվում է խաղաղությունն էլ գալիս է Հայաստան ռուսական ցորենի ու ղազախական ցորենի տեսքով։ Այս խաղաղության իրատեսականությունը ինչպես եք գնահատում, եթե օրինակ Ալիևը որոշում է Սևանին հասնել եւ անվանել ինչ-որ ֆանտաստիկ անուններով։ Ես չեմ տեսնում խաղաղություն։ Պարոն նախագահ, այսօր Չեմ տեսնում, ուղղակի չեմ տեսնում։ Պարոն նախագահ, այսօր նախատեսված չէ ձեր գործող նիստը, մանրամասնեք ինչն է պատճառը, ինչու է նիստ նշանակել։ Կգնամ նիստի, կտեսնեմ։ Կարծում եմ Սպասելիությունը ինչով եք պայմանավորում։ Կիրառված խափանամիջոց բացակայելու արգելքը երկու գործով էլ վերացվել է եւ այժմ կարծես թե փորձում են նորից խափանման միջոց ընտրել։ Ամենայն հավանականությամբ նիստը կլինի։ Իսկ դուք դատարաններին հայտնել եք բացակայելու արգելք խափանման միջոց ընտրելիս, որ ցանկանում եք Չէ, որոնք փակ եք գնել այդ հատվածը, դուք անում մանրամասների մեջ։ Փակի պես ինչի՞ ձեր տեղեկությունը։